Ես եկել եմ արդարադատության պահանջով։ Ես եկել եմ, որ ասեմ, ցանկացած քաղաքացու, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու նկատմամբ պետք է աշխատի, գործի արդարադատությունը, այնպես ինչպես կարգն, ինչպես օրենքն է, որ Վարդան Պետրոսյանի նկատմամբ դատարանը լինի Վերին Աստիճանի օբյեկտիվ, դատաքննությունը, նախաքննությունը, չգիտեմ, հետաքննությունը այնպես ներկայացնել, որ որևէ մեկը իրեն շահերը ոտնահարված չզգա։ Այս դեպքում, եթե մարդը չի փախել, մարդը պատրաստ է իր պատիժը կրել, անհասկանալի է և անթույլատրելի կալանավորելը։ Էլ չեմ ասում, որ մի բան եմ ուզում հաստատ նշել, որ այն նման բոլոր մեծամասնության ավտովթարների պատճառը ճանապարհներն են մեր։ Մեր ոստիկանությունն էլ, ճանապարհային ոստիկանությունը պիտի պատասխանատվություն կրի, որտեղ ինքը վարորդներից գումար է գանձում այդ ճանապարհների որակի համար։ Ճանապարհները որակյալ չեն, մութ են, նշանները, ճանապարհային նշաններ չեն եղել այնտեղ, և մարդ անխուսափելի է վթարը, փորձանք է, փորձանք։ Իսկ այդ փորձանքի, փորձանքը ծնող պատճառները այնքան բազմաթիվ են, որ պետք է այսպես բմբլահան անել այս գործը, որ բոլոր պատասխան, բոլոր մեղավորները պատասխան տան։